Եվրոպական կան դատարանը շատ զգայուն է խոսքի ազատության իրավունքի հետ կապված խնդիրն է եւ ոչ միայն եվրոպական դատարանը ընդհանրապես միջազգային իրավունքը եւ եվրոպական մարդու իրավունքները այս համակարգը վերջերս տեղի ունեցած ողբերգական դեպքերը Փարիզում Շարլի Էբդո պարբերականի հետ հենց խոսքի ազատության իրավունքի իրացման խոչընդոտ որպես դիտարկվեց այսինքն թեև ծաղրանկարները վիրավորական են, բայց համարվում է, որ դա խոսքի իրավունքի իրացման, խոսքի իրավունքի ազատության հետ կապված խնդիր է, ոչ թե վիրավորանքի կամ եւ այլն։ Այո, ես ուզում եմ ասել, որ թուրքական կողմը այդ կռվանն է օգտագործում խոսքի ազատության իրավունք, որ պետք է դեմոկրատական հասարակությունում քննարկումը լինի ազատ, բոլոր հատվում ամենա ծանր եւ բարդ հարցերի շուրջ մեր փաստարկները նույնպես շատ ուժեղ են որովհետեւ մենք հիմնվում ենք պատմական փաստերի վրա ընդհանուր կոնսենսուս ըստ դատարանի առաջինացյանի չկա արդյոք հայոց ցեղասպանություն տեղի ունեցել է թե ոչ միջազգային հանրության մոտ մեր կարծիքով այդ կոնսենսուսը իրականում կա որովհետեւ բազմաթիվ պետություններ օրենքի մակարդակով կամ հայտարարությունների մակարդակով ընդունել են հայոց ցեղասպանությունը կան անհերքելի ապացույցներ խաստական ահռելի մինյուտ կա որը կարող է օգտագործել դատարանի կողմից եւ միջազգային հեղինակավոր իրավաբանների պատմաբանների կարծիքներ կան եւ այլն եւ այլն այսինքն ցանկության դեպքում ցանկացած դատարան եթե արդար դատավորություն լինի եւ բարի կամ դրսևորի ինքը կարող է ճանաչել այս դեպքերը որպես ցեղասպանություն, որ այդպես էլ կա։ Այլ հարց է, որ խոսքը գնում է եվրոպական կոնվենցիայի այս կամ այն դրույթների հետ հակասության հետ, իսկ խոսքի ազատության իրավունքը դա հաստատված իրավունք է հենց 50 թվականի եվրոպական մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների կոնվենցիայի կոնտեքստում։ Այնպես որ պետք է սպասենք դատավճռին, որը մի քանի ամսից է տեղի ունենալու ըստ խոստացվածի դատարանի կողմից, բայց կրկնում եմ, սա կարևորագույն նախադեպ կարող է լինել մանավանդ դրական արդյունքի դեպքում հայկական կողմի համար։